Դերասանուհի Անժելա Սարգսյանը Instagram-ի իր IG story հատվածում լուսանկար էր ապարակել, որում հագնված է դեռահասի պես։ Այսօրվա իմ տեսքը։ Լուսանկարը այսպես է մեկնաբանել դերասանուհին։ Նշենք, որ Անժելան վերջին շրջանում արտաքին փոփոխություններ է դիմել, մեծացրել է շրթունքները, էսթետիկ միջամտություններ արել, սակայն կարծես թե չափն անցել է։ Հիշեցնենք, որ տևական ժամանակ է, ինչ դերասանուհին բնակություն է հաստատել Միացյալ Նահանգներում։